Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Բաստին ֆոյեթերում շարունակում ենք հետևել միջազգային իրադրությանը։ Եվրոպայի խորհուրդը որոշել է նոր քաղաքացիական նախաձեռնություն ուղարկել Հայաստանի Հանրապետություն հետևելու հունիսին կայանալիք ընտրությունների ընթացքին։ Ինչպես նշում է միջազգային մամուլը, այդ նոր քաղաքացիական նախաձեռնության հիմնական խնդիրն է լինելու հետևել ֆինանսական հոսքերին, ինչպես նշվում է թշնամական տեղեկատվության փոխանցմանը Հայաստան, ինչպես նաև ընտրությունների ընդհանուր ընթացքին։ Սա ոչ այլ ինչ է, քան արտաքին կառավարման իրականացում։ Հայաստանը փաստացի Եվրոպական միության կողմից վերցվում է արտաքին կառավարման ներքո։ Իհարկե այս ամենը արվում է օգնության դիմաց, բայց եւ օգնության անվան տակ, բայց ակնհայտ է, որ այս ամենը Հայաստանի ներքին գործերին միջամտություն է։ Կիբերհանցագործությունները, անօրինական ֆինանսական հոսքերը, թշնամական տեղեկատվության դեմ պայքարը սա ըստ էության Հայաստանի Հանրապետության գործն է, եւ Հայաստանի Հանրապետությունը ունի համապատասխան մարմիններ եւ ծառայություններ այս ամենը կանխարգելելու համար։ Նշանակում է Եվրոպական միության նպատակը այլ է։ Եվրոպական միությունը, ինչպես արդեն ասեցի, ուղիղ արտաքին կառավարման տակ է վերցնում Հայաստանի Հանրապետությունը, որպեսզի հսկի ընտրությունների անցկացումը։ Ըստ էության կրկնվում է Մոլդովայի սցենարը, կամ փորձ է արվում կրկնել Մոլդովայի սցենարը։ Բոլոր այն պետությունները, ովքեր այլ կարծիք ունեն Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների հետ կապված, համարվելու են թշնամական պետություններ։ Բոլոր այն քաղաքական ուժերը, որոնք կարող են հայտարարել այլընտրանքային կարծիք Հայաստանի արտաքին քաղաքականության հետ կապված, համարվելու են թշնամական ուժեր։ Հետևաբար հենց նրանց դեմ պետք է պայքարի Եվրոպական միության կողմից ուղարկող նոր քաղաքացիական խումբը կամ քաղաքացիական նախաձեռնությունը։ Բավականին մտահոգիչ իրավիճակ է ստեղծում Հայաստանը քայլ առ քայլ կորցնում իր սուվերենությունը, ենթարկվելով արտաքին կառավարման եւ արտաքին ազդեցության։ Սա բավականին լուրջ է, թե այս ամենը կանգ չառնի եւ այս ամենի հետ կապված համապատասխան հետեւություններ չարվեն, ապա Հայաստանը իրոք կանգնած է սուվերենության կորստի վտանգի առաջ։ Սրա մասին է պետք մտածել, այլ ոչ թե հայտարարել, թե եվրոպացիները այնքան են անհանգստացած մեր ընտրություններով, որ պատրաստ են անհատույց օգնել Հայաստանին ինչ որ վտանգներ հաղթահարելու համար։ Վտանգներ հաղթահարելու համար նախ ստեղծում են այդ վտանգները, արհեստական գեներացնում խնդիրներ, հիբրիդային պատերազմներ եւ այլն, հետո ողջ ուժով սկսում պայքարել դրանց դեմ, իբր ցույց տալով հարազատություն, իբր ցույց տալով սրտացավություն, բայց դրա տակ իհարկե առաջ քաշելով իրենց արտաքին քաղաքական պլանները եւ արտաքին քաղաքական շահերը։ Ինչևէ, սպասենք տեսնենք, թե իրավիճակն այստեղ ինչ զարգացում է ունենալու։ Մյուս թեման, որին ցանկանում եմ անդրադառնալ, կապ ունի նույն Եվրոպական միության հետ, բայց այս անգամ Վրաստանի կոնտեքստով։ Կայա Կալասը հայտարարում է, որ Լյուքսեմբուրգում կայացած Եվրոպական միության արտգործնախարարների ժողովից այնպիսի տպավորություն է ստացել, որ Եվրոպական միության 26 պետություն պատրաստ է պատժամիջոցներ մտցնել Վրաստանի նկատմամբ։ Իհարկե, պատճառը բավականին պարզ է։ 2024 թվականին Վրաստանի իշխանություններն ընդունեցին օրենք, որը ժողովուրդը անվանեց օտարերկրյա գործակալների դեմ պայքարի օրենք։ Սա ըստ էության օրենք է այն մասին, որ Վրաստանի տարածքում գործող հասարակական կազմակերպությունները, որոնք ֆինանսավորվում են դրսից, այդ մասին պետք է հայտարարեն բացեբաց եւ նշեն, որ իրենք ըստ էության կազմակերպություններ են, որոնք ունեն օտարերկրյա վարձատրություն։ Դա Միացյալ Նահանգներում գործող FARA-ի օրենքն է, ըստ որում օրենքի կրկնությունը առանց անգամ ստորակետ փոխելու, բայց այնինչ կարելի է օրինակ Միացյալ Նահանգներին եւ Եվրոպական միությանը, բնականաբար չի կարելի Հարավային Կովկասին եւ Խորհրդային տարածքի որևէ պետության։ Վրաստանն այստեղ նույնպես պետք է ենթարկվի ընդհանուր խաղի կանոններին։ Հետևաբար, եթե 26 պետություն համաձայնում է պատժամիջոցներ սահմանել Վրաստանի նկատմամբ, նշանակում է մեծ հաշվով որոշումն արդեն կայացված է։ Բայց փորձենք հասկանալ, ինչ կտա դա Եվրոպական միությանը եւ արդյոք իրավիճակը ավելի չի սրվի։ Քանզի հայտնվելով պատային իրավիճակում Վրաստանի իշխանությունները փորձելու են այլընտրանքային միջոցներ գտնել իրենց տնտեսական զարգացումն ապահովելու եւ արտաքին քաղաքական մեկուսացումից դուրս գալու համար։ Տարբերակներից մեկը կարող է լինել 3+3 ձևաչափը, որտեղ Վրաստանը ըստ էության ընդգրկված է, բայց դեռևս հայտարարում է, որ ցանկություն չունի մասնակցել այդ նիստերին, բայց այս պարագայում կարող է վերանայել իր որոշումը։ Հաջորդը դեպի հյուսիս, դեպի Ռուսաստան տնտեսական եւ քաղաքական հարաբերությունների զարգացումն է իբրև այլընտրանք։ Սա բերելու է մի իրավիճակի, երբ ինչ-որ մի պահի կարող է սկսել խոսակցությունները աբխազական երկաթուղու վերագործարկման հետ կապված։ Իմիջիայլոց այդ խոսակցությունները բավականին վաղուց են պտտվում թրիփի մասին հայտարարություններ անելուց հետո։ Եվրոպական միությունը մի կողմից որոշում է պատժել Վրաստանին, բայց մյուս կողմից ըստ էության գիտակցաբար կամ ոչ գիտակցաբար քայլեր է ձեռնարկում, որոնք
Հարավային Կովկասում իրավիճակը ամբողջությամբ փոխելու է։ Սա բնականաբար նաև ձեռնտու է Հայաստանին։ Ձեռնտու է Հայաստանին, քանի որ իդեմս Վրաստանի ունենալու է ավելի հուսալի տրանզիտային գործընկեր, բացի այդ երկաթգծի ապաշրջափակման եւ վերագործարկման հետ կապված Լարսում առաջացող խնդիրները մենք կարծես թողնելու ենք մի կողմ։ Սա շատ կարևոր որոշում կարող է լինել եւ Եվրոպական միությունը բնականաբար այս ամենը պետք է հաշվի առնի, եթե ցանկանում է Վրաստանը պահել իր արտաքին քաղաքական ուղղացում։ Հակառակ բառակայում հուզականորեն ընդունած որոշումները բավականին ծանր հետևանքներ են ունենալու նույն Եվրոպական միության համար։ Ինչևէ, սպասենք տեսնենք, թե Վրաստանի պատասխան ինչպեսին է լինելու եւ ինչ նոր զարգացումներ են լինելու մեր տարածաշրջանում։ Եվ վերջին թեման, որին ցանկանում եմ անդրադառնալ, Ղազախստան-Ռուսաստան հարաբերությունների հետ է կապված։ Ղազախական կողմը հայտնում է, որ ոչ պաշտոնապես իրենց տեղեկացրել են, որ մայիսից բարեկամություն նավթամուղով ղազախական նավթը չի մղվելու, իսկ ուր էր մղվում ղազախական նավթը դեպի Հունգարիա եւ դեպի Եվրոպական միություն։ Ղազախստանը հայտնվում է բավականին ծանր իրավիճակում, քանզի ստիպված է լինելու նոր այլընտրանքային ուղիներ որոնել իր նավթը արտահանելու հետ կապված։ Ենթակառուցվածքների հետ կապված իրավիճակը բավականին դժվար է, քանզի Ղազախստանը այս պայծրությամբ պատրաստ ենթակառուցվածքներ չունի իր նավթը արտաքին աշխարհ հանելու հետ կապված։ Սա բնականաբար կապ ունի այն քաղաքականության հետ, որ վարվում է վերջին տարիներին Ղազախստանի կառավարության կողմից։ Ղազախստանի իշխանությունները փորձում են փոխլրացնող քաղաքականություն վարել արևելքի եւ արևմուտքի, հարավի եւ հյուսիսի միջև, բայց ինչ որ մի պահի ստիպված են լինելու ընտրություն կատարել։ Իսկ բարեկամություն նավթամուղով նավթի մղումը Ղազախստանի բյուջեի համար մեծ նշանակություն ունի։ Հայտնվելով տնտեսական ծանր իրավիճակում, Ղազախստանը ստիպված է լինելու գնալ զիջումների։ Իմիջիայլոց սա միայն Ղազախստանին չի վերաբերվում։ Ողջ հետխորհրդային տարածքում խաղի կանոնները փոխվում են։ Ռուսաստանի Դաշնությունը ըստ էության անցնում է ավելի կոշտ տնտեսական քայլերի, ըստ էության պետություններին դնելով երկընտրանքի առաջ կամ։ Եթե տևական ժամանակ պետությունները հետխորհրդային տարածքի հնարավորություն ունեին եւ քաղաքականություն իրականացնել միաժամանակ հարաբերությունները պահելով եւ Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև, ապա հատկապես Իրանում տեղ ունեցող իրադարձությունների ֆոնին եւ այդ պատերազմի ֆոնին իրավիճակը բավականին լարվում է եւ պետությունները հետխորհրդային տարածքի ստիպված են լինելու ընտրություն կատարել, որը բնականաբար շատ ցավոտ է լինելու առաջին հերթին հենց նրանց համար։ Այս թեմաներն էին, որոնց այսօր ես ցանկացա անդրադառնալ, այսօր այսքան է, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։